Armenoi Kürerian, întrebăm de cine Kürerian. Ստոմներ ստանալու համար ինչքան էլ հայտարարվի թե առաջնային խնդիրը արտահերտ ընտրությունների համար համապատասխան միջավայր ապահովող օրենսդրական փոփոխությունների մշակումն է, միևնույն է, ժողովրդը յուրաքանչյուր ոլորտում էական փոփոխությունների է սպասում, իր կյանքի որակի լավացում է սպասում եւ իհարկե շատ արագ, եւ այդ առումով ձեր գործն է շատ դժվար։ Ես առանձնապես ուզում եմ շնորհավորել Տիկին Թանդելյանին եւ Տիկին Մակունցին։ Հարգարժան Տիկնայք, դուք պետք է քաջ գիտակցեք, որ ձեր յուրաքանչյուր խոսք, քայլ, խնդիրների համար առաջարկվող լուծում հանրությունը պետք է դիտի խոշորացույցի տակ։ Դուք այսօր ձեր գործունեությամբ պետք է ապահովեք գնահատականներ թե ձեր, թե կառավարության եւ թե որոշումների կայացման մակարդակներում կանանց գործունեության վերաբերյալ։ Ես հույս ունեմ, որ դուք պատվով կկատարեք այդ գործը եւ կապահովեք բարձր գնահատականներ։ Իսկ այժմ հարց առողջապահության նախարարին։ Պարոն նախարար, առողջապահության ոլորտն այսօր խնդրահարույց է։ Հայաստանի քաղաքացին այդ ոլորտում էական դրական փոփոխությունների մեծ սպասելիքներ ունի։ Ես ուզում եմ խոսել այդ ոլորտում մեծ տարածում ստացած թողների ինձ իմ մայրենին, բայց ռուսերեն կասեմ, ատկատի երևույթի մասին։ Քիչ են դեպքերը, երբ հիվանդը արդեն ունենալով ճառագայթային ախտորոշման հետազոտության արդյունքներ դիմում է կոնկրետ մասնագետի, բայց սկսում է հիվանդին տարբեր մասնագետների մոտ հետազոտման, տարբեր անալիզների ուղղորդելու պրոցեսը։ Ես հասկանում եմ, որ որոշ դեպքերում դրանք անհրաժեշտ են, բայց շատ դեպքերում դրանք ատկատի երևույթի արդյունքում հիվանդի տերը, կորցնելով բավականին գումար, իրական բուժման համար անհրաժեշտ ժամանակ, ցավոր սրտի շատ հաճախ նաև հիվանդի կյանքը արդյունքում մեծ կորուստներ է ունենում ֆինանսական։ Հարց. Հնարավոր են արդյոք եւ դուք նախատեսում եք մեխանիզմներ, միջոցառումներ, որոնք կարող են բացառել ատկատի երևույթը ձեր ղեկավարած ոլորտում։ Եվ եթե կարելի է պատասխանել ոչ թե այո կամ ոչ, այլ եթե ոչ, ինչու, եթե այո, ինչպես։ Հարցին պատասխանի առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը, խնդրեմ պարոն նախարար։ Շնորհակալություն հարցի համար, Տիկին Կյուրելյան, ուրեմն մինչ նախարար նշանակվելս այնքան լավ եմ ծանոթ այդ հարցին, որ փորձեմ պատասխանել։ Ուրեմն մենք չենք կարող հերքել, որ այդ երևույթը կա, բոլորս էլ գիտենք, հատկապես ճառագայթային ախտորոշման դեպքում, հենց այսօր էլ այստեղ գալուց առաջ մինիմալ նահանգ եմ ստացել, որ կրկնակի հետազոտության են ուղարկում։ Հարցը պետք է դիտարկենք երկու տեսանկյունից։ Նախ, որ դա միանշանակ հակաիրավական ապօրինի գործընթաց է, այդ հետ գումար ստանալու պրոցեսը, եւ ես հավանաբար կհամագործակցեմ մեր նաեւ իրավապահ մարմինների հետ այդ մասով լուծելու, բայց նաև պետք է հասկանանք, որ խնդիրը նաև բուժ աշխատողների փոխհատուցման դաշտում է, այսինքն շատ հաճախ բժիշկները ակնկալում են այդ հավելյալ գումարները նաև այն պատճառով, որ նրանց հիմնական աշխատավարձը շատ ցածր է այն աշխատանքից ավելի համեմատ, ինչ որ նրանք կատարում են, իսկ մենք բոլորս գիտենք, որ նրանք շատ բաժանակիր աշխատանք են կատարում, այսինքն լուծումները պետք է դաշտում տեսնենք, բարձրացնելով աշխատավարձերը, տարբեր նոր մեխանիզմներ ներդնելու, սկսած բյուջետային հատկացումների բարձրացումից, որը բոլորս գիտենք, որ այդքան հեշտ չէ, վերջացած մրցակցային մեխանիզմների ներդրումով, դա ապահովագրությունն է կամ գոնե ունեցած բյուջետային միջոցների հավասար բաշխումը, եւ երկրորդը, ինչպես ասացի, երբ որ մենք արդեն ունենանք գոնե արժանապատիվ փոխհատուցում, զուգահեռաբար մենք կարողանանք այդ հակաիրավական եւ ապօրինի պրոցեսներին վերջ տալ, սկսած կոնկրետ դեպքերով, որոնք ունեն օրինակելի, չնայած ես երբեք չեմ ուզենա, որ որևէ բուժ աշխատող որևէ, չգիտեմ, կալանքի կամ ինչ-որ սանկցիայի տակ ընկնի, բայց ամեն դեպքում, երբ որ դու ապահովում ես արժանապատիվ աշխատավարձ, բայց նրանք էլի միտումնավոր չարամտորեն շարունակում են, միգուցե կանխարգելիչ միջոցառումներ իրականացվեն։ Միացրեք երրորդ խոսափողը։ Շնորհակալություն, պարոն նախարար, ես իհարկե կհորդորեի, որ նախընտրեինք ոչ թե ընդդեմ, այլ հանունի համար աշխատանքը, եւ ոչ թե ընդդեմ այն բժիշկների, ովքեր հետ են վերցնում որոշակի գումար, այլ հանուն այնպիսի միջավայրի ստեղծման, որ նման երևույթները բացառվեն։ Միանշանակ համաձայնեմ եւ այդ կողմնակիցն եմ այդ մտածման։ Շնորհակալություն։